Դոնոս Հովանեսնի Facebook-յան էջում կարևոր գրառում է կատարել. Ռևանշի անհաջող փորձեր։ Չի արձագանքի նեմեց կոչվածի բարբաջանքին, եթե խորապես չհասկանայ, թե ինչու են հենց հիմա ակտիվացել դրա նմաններն ու դրանց տերերը։ Տասնամյակներ շարունակ երկիրը թալանած, բանակը կողոպտած ու իշխանությունը բռնազավթած հանցախումբը ցավալի պատերազմի արդյունքում ճգնաժամային վիճակում հայտնված երկրում իշխանությունը վերազավթելու շանսեր է նշմարել։ Հույս չունենակ, այլևս երբեք Հայաստանում իշխանության չեն գալու էժանագին խորտակարանների տգետ քյաբաբչիները, սրան նրան քցնելով սրան նրա գրպանը 2 կոպեկ խոթելով, մարդկանց նկուղներում պահելով, խոշտանգելով ու սպանելով կարողություն դիզած բիզնեսմենները։ Հուսով եմ ձեզ ճանաչեցիք։ Չեմ մանրամասնի, վստահ եմ հայ հասարակությունը ավելի քան տեղեկացված է քո քաջագործությունների մասին և դեռ տեղեկացվելու է, երբ դատարանի վճռով կհրապարակվեն քո դեմ հարուցված բազմադրվակ քրեական գործի մանրամասները։ Գագիկ Մելքոնյանն ինչ գեներալ, հռետորական հարցիդ պատասխանն էլ ինձանից լավ գիտես, երբ դու քո նմանները Երևանում կոպեկ էիք փախցնում ու վետերոկներում հերոսաբար խմում հայ ժողովրդի եւ հայոց բանակի կենացը, Գագիկ Մելքոնյանի հրամանատարությամբ գործող հատուկ գունդը, ապա արմավիրի բրիգադը գրավում ու պահում էին Օմարի Լեռնացքը, Լաչինի միջանցքը, Շահումյանի շրջանը, շարունակեմ, ինչ վերաբերում է գրագիտությանը, Աստված մի արած է, եթե նոր պատերազմ լինի ու դու քո սափրագլուխների կամ Սաթոյի փեշի հետևում թաքնված չլինես, քեզ հենց խրամատում կսովորեցնեմ և պատերազմ վարելու արվեստը և հայերենի այբուբենը, գեներալ լեյտենանտ Գագիկ Մելքոնյան։ Վիգեն Խաչատրյանի կարևոր հայտարարությունը։ Հեշտ ճանապարհ չի սպասվում այս ընտրություններին, այնինչ որ մեր ազգի գլխին բերեցին պատերազմով, նույնը կարող են անել ընտրություններով, հենց այնպես չեղավ այս ամեն ինչը, իրականում հիմա գնում է հստակ պայքար Հայաստանի պետությունը զրկել ինքնիշխանությունից, ՀՀ քաղաքացիներին վհատեցնել ու համոզել, որ նրանք ինքնուրույն ազգ չեն, պետություն չեն և տեսնում ենք, որ այս ամենը արվում է ներսի ուժերով, հինը ներկայացնող քաղաքական ուժերը ինձ վրա թողնում են տպավորություն, որ նրանք արտաքին պետության գործակալներ են, ոչ թե ՀՀ քաղաքացիներ, այս ընտրությունները պետք է այդ էջով հակեն, այլևս Հայաստանում հնարավոր չի գալ և ինչ ուզենալ անել, այս փուլում յուրաքանչյուր քաղաքացի պետք է հասկանա, որ ոչ թե ընտրում է, այլ վճիռ կայացնում։ Այն ժամանակ Հայաստանում իշխանությունները արհամարում էին մարդ ասացին և հասարակություն ասացին, այս նոր քաղաքական սերունդը գիտակցում է, որ շատ կարևոր է, որ մարդը իրեն զգա ազատ, իսկ ազատությունը պատասխանատվություն է և պատասխանատու է լինում այն քաղաքացին, որը համոզում է, որ ինքն է պետության տերն ու իշխանության աղբյուրը, ու նոր քաղաքական սերունդը անկեղծորեն ձգտում է այս հարցերը լուծել։ Այս նոր քաղաքական սերունդը կարևորում է անձի ազատություններն ու հասարակության համերաշխությունը, հների ամբողջ ողբերգությունը քաղաքական կայանում է նրանում, որ նրանք արհամարել են կարևոր արժեքները, և նրանք սկզբունքորեն չեն հավատում դրան, կարծում են իշխանությունը նրա համար է, որ մեզ կառավարի, իշխանությունը նրա համար է, որ մարդը կուշտ ապրի և վերջ, և այդ ժամանակ իրենք սկսում են ենթադրել, որ ամենակուշտը իրենք պետք է լինեն, բոլորը իրենց կողմից պետք է կառավարվեն։ Նոր քաղաքական սերունդը չի փորձում մեզ ղեկավարել, նա փորձում է պայմաններ ստեղծել, որ մենք մեզ իրացնենք։ Ես կուզեմ ձեր ուշադրությանը հանձնել շատ կարևոր եւս մեկ փաստ, որ մեզ սիրեցյալ հոգելույս երջանկահիշատակ Բեհապար Հայրապետը ասեց այս կապակցությամբ, Գարեգին Արաչին Սարգսյանի մասին է խոսքը, որը նաև արդյական են այս բառերը հենց մեր այսօրվա բանին, որտեղ գիտեք ինչ, երբ որ խոսքը գործի չի վերացվում, այն ուղղակի դառնում է այսպես օդում ցնդող մի պճակ է, որտեղ փուչիկի պես, հա ասենք մեր ավելի հայաստանյաց Հայաստանում ապրող հայաստանցիների բարբարով ավելի մերց, որպես փուչիկ դառնում է անիմաստ և նույնիսկ մարդկանց խրտնացնում է իրականությունից։ Հիմա ես կդարձնեմ ձեր ուշադրությանը այս կարևորագույն Վեհապարը խոսում է մեր ճարտարապետական հուշարձանների մասին, կոթողների։ Այսօր մեր ժողովրդին համար եկեղեցին պետք է դառնա կյանք և ոչ թե հիշատակ։ Եվ երբ որ ինձ ժողովուրդը կասե ուր հաղոթենք, Վեհապար, դու կաս դու խոսիս, շատ լավ դու խոսիս, շնորհակալ ենք, բայց հաջորդ կիրակի ուր եկա, ո՞ր եկեղեցին եկա։ Եվ երբ թե մենք չերթանք,
Եթե այդ եկեղեցիները չնորոգվին, ալոնտավորների դեկան, ինչպես կսավ, Սարոնքոպիանը, եթե առանտավորները կան, ինչ է վեր էլած և ճառած ոսկերը, անուս դեմ ոտի մեկ սուր գտջոգ է, ասկային կբարդություն, ես գործնական մարդ, ապրում այո, բայց ապրումը գործով իր արտահայտեց, այստեղից լսեք, թե եվ ինձ ոչ պավադայք, սակայն գործով պավադաց, գործը տեսք է, և հետևաբար տեսք է ճշմարտության, եթե երբեք ու խոսքը, ու գործով պիտի ճշմարտվի, այդ խոսքը խոսի մեր ծնտով դպճակ է ինձ, էչ միացին, մայր աթով, պետք է մեր աշխուժանա, պետք է շարժումի վերացվի, իր ժողովրդին շրտվուկին վերացվի, հոգևոր շրտվուկին, տարոյական շրտվուկին, ասկային շրտվուկին, կրոնական ասկերակություն, ժողովրդի ավանդություներում վերակենդանացում, ահավասիք, թե իմ ծանը, ահա, Վասիկ, սիրելի ժողովուրդ, այս իմեջում տեղադրված է և ամբողջական կարող եք դիտել դուք իմեջից, վերցրած, կարող եք նաև տարածել, ես կխնդրեմ այս տեսահոլովակը, որ տեսնեք ինչ գանձ ենք մենք կործել ու մսպաննել է Գարեգին Բ. Ուրեմն գործը շատ ավելի կարևոր է, քան ստե խոսքերը, հենց իմ հարցը ուղում եմ այսօրվա մեր բոլոր ժողովրդի սիրեցյալ զավակներին, գործը պետք է փաստվի, խոսքը պետք է փաստվի գործերով, այսինքն եթե դու խոստումներ ես տալի, այսինքն քաղաքական որևէ ուժ, նա պետք է այդ գործը ցույց տա, այդ խոսքի թեստը գործն է, որովհետև պետք է ճշմարտվի խոսքը գործով, որ չնմանվի այդ ցնդող պղպջակի։ Իմ ինչպես որ ասեց նաև մեր Տեր Հիսուս Քրիստոսը, եթե ոչ հավատայք ինձ, ապա գործոց հավատացեք, որ գործեմ ձեզ, այսինքն այն խոսքերին, եթե դուք չեք նույնիսկ հավատում, Հիսուսը ասում էր աշակերտներին, որ ինքը խոսում էր, որտեղ ինքը մենակ չէր խոսում, նաև ինքը հրաշքներ էր գործում, բժշկություններ էր անում, ինչի համար էր արվում այս ամենը, որովհետև մարդը այդպիսին է, որ միշտ պետք է նյութին կպնի և պետք է նաև զգա, շոշապելի պետք է դառնա, որպիսի իր խոսքը այդ ճշմարիտ թեստն է, այո, որովհետև գործն է հենց փաստում ճշմարտությունը քո խոսքի։ Ուստի 3 տարի մենք տեսանք խոսք, ամեն ձևի խոսք լսեցինք և տեսանք, ես երբ որ ասում եմ, ես հետապնդելով մեր ազգային և ժողովրդի շահերից խոսելով և մեր Հայաստանի մեջ ապրող բնակչության շահերից խոսելով եմ միշտ խոսում և առաջնորդվում եմ միայն ազգային եկեղեցական շահերին, միայն դիտելով մեր ժողովրդին, որ նա արժանավայր կյանքով իրավունք ունի նա սխալվելու, բայց ոչ մի անգամ, այլևս ոչ մի անգամ չպիտի նա աշխատի չպիտի սխալվել, քանի որ թանգ են այս սխալները։